Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը Գեղարքունիքի մարզում իր նախընտրական հանդիպումները սկսեց մարտունից։ «Չկա մի բան, որ ասած լինեմ ու արած չլինեմ», հայտարարեց ԲՀԿ առաջնորդն ու խոստացավ. «Քայլերը, որոնք իրենք նախատեսում են առաջիկա ընտրություններից հետո, իապես կփոխեն ժողովրդի ապրելակերպը»։ «Պետք է գյուղատնտեսական վարկեր, փոքր ու միջին բիզնեսի վարկեր, երիտասարդ ընտանիքի համար վարկեր, մենք պետք է պայմաններ ստեղծենք մեր արտադրողի գյուղացու համար, պետք է կարողանանք մեր ժողովրդի արտադրածը, ստեղծածը, մշակածը, որ կարողանա ճիշտ նպատակին հասնի, աշնանը մեր ժողովրդի ձեռը գումար լինի»։ Մեր խոսքը գործ է, հավատա, վստահիր, պահանջիր կարգախոսի էությունը ներկայացնելով, Գագիկ Ծառուկյանը հայտարարեց, որ տեսնելով պետության ու ժողովրդի վիճակը, չի կարող մի կողմ քաշվել ու անտարբեր մնալ։ Ծառուկյանը խոսեց Սևանի ավազանի խնդիրներից, խոստացավ առանձնահատուկ ուշադրություն դարձնել գյուղատնտեսական ոլորտի խնդիրներին։ «Ասում եմ, չլուծվող խնդիր չկա. Ցանկացած օրենքին, ցանկացած ծրագրին մարդը պետք է մոտենա որպես իր սեփական, սրտացավությամբ, հարստությունը ժողովուրդն է։ Դրա համար ժողովրդի մասին պետք է մտածենք ոչ թե խոսքերով, այլ այսօր այդ խնդիրները, որ ծառացել են ձեր առաջ, որ այդ հարցերը պետք է կարգավորվի»։ Բարգավաճ Հայաստանը ոչ թե գեղեցիկ ճառ է արտասանելու, այլ գործ է անելու մարտունեցիներին, խոստացավ Գագիկ Ծառուկյանը։ Հաջորդ հանդիպումը Գեղարքունիքի մարզկենտրոն Գավառում էր։ Լիլի Դանելյան, Լուրեր։